Այս պահին ընթանում է Լևոն Քոչարյանի գործով դատական նիստը, փաստաբանները, այսպես որակում են այն որպես իրավական բեսպրիցել, հա, այս եղածը, այն ինչ կատարվում է այս ընթացքում, կխնդրեմ ձեր կարծիքը հարցնեմ։ Իրականում մեր երկրում իրավական բեսպրիցելը նոր չի որ ձևավորվել, հա, ու առաջի դեպքը չի որ մենք ականատեսենք լինում նման ծիծաղելի դրսևորումների, նման ծիծաղելի գործերի կարման, բայց Լևոն Քոչարյանի դեպքը առանձնանում է նրանով, որ ոչ միայն բոլոր տրամաբանություններից դուրս է այն մեղադրանքն ու ըստեղության այն գործը, որ կարվում է Լևոն Քոչարյանի դեմ, այլ նաև կա փաստերը, ապացույցները, որ ոչ թե Լևոնն է արել այն արարքը, որը որ մեղսագրվում է իրեն, այլ տրամաբանորեն հակառակը, ամբողջապես հակառակը, հենց ոստիկաններն են արել այն արարքը, որի համար այսօր փաստացի ցանկանում են դատապարտել Լևոնին Քոչարյան։ Սա իշխանությունների վախերի մասին է խոսում։ Մեկ օր առաջ ընդամենը Լևոնի կալանավորումից բերման ենթարկելուց մեկ օր առաջ Նիկոլ Փաշինյանը իր լայվում առադարձավ, ասեց նախկին նախագահի որդին, ընկերները կոչեր են անում, բան, որ մարդիկ դուրս գան փողոց, այսինքն իր լայվով կարելի ասել և հուշեց, և հիշեցրեց, կամ էլ, չգիտեմ, հրահանգեց մի անգամից ուղիղ եթերից ոստիկաններին, որ Լևոնին կալանավորեն։ Սա ընդամենը խոսում է նրանց վախերի մասին, նրանք փորձում են մեկուսացնել բոլոր են անհատներին, ովքեր իրենցից ուժ են ներկայացնում, ովքեր կարող են մարդկանց մոբիլիզացնել, մարդկանց համախմբել, և չեմ կարծում, որ սա վերջինն է լինելու։ Հայաստան գործող այսպես մարդի իրավունքները պաշտպանող միջազգային կազմակերպությունն են անարձագանք, պարոն Հարությունյան, սա ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է երևի թե նրանով, որ շահերը համընկնում են նրանց այդ միջազգային կազմակերպությունների և գործող վարչախմբի։ Նոր չէ, որ մենք գիտենք արդեն, համոզվել ենք բազմիցս, որ այդ միջազգային կազմակերպությունները մշտապես գործում են երկարքի ստանդարտներով, նրանք խոսում են այն ժամանակ, երբ որ իրենց ձեռք է տալիս, և նրանք լռում են այն ժամանակ, երբ որ իրենց ձեռք է տալիս։ Ինչի վրա եք զարմանում, մենք օրեր առաջ ունեցանք Արցախի էթնիկ զտում, 100,000-ից ավել մարդ ուղակի փախչեց իր հայրենիքը, զլքեց իր հայրենիքը ադրբեջանական ագրեսիայի ուժի կիրառման ներքո, և այդ միջազգային կառույցները կրկին լուր էին, ոչ մեկը չարձանագրեց, որ էթնիկ զտում է տեղի ունեցած, ոչ մեկը չխոսեց դրա մասին, կարծես թե այդ մարդիկ ուղակի 100,000 մարդ ուղակի մի օր որոշեց, որ որպես տուրիստ գա Երևան, կարծես այդ տպավորությունն էր իր ասմատ, կրկին նույն իրավիճակն է, երկակի ստանդարտներ են գործում, նրանց համար ձեռնտու է հատկապես այն կառույցները, ովքեր հարում են արևմտյան ուժերին, նրանց ձեռնտու է այս իշխանությունների վարած քաղաքականությունը, դրա համար լռում են։ Այսինքն, ըստ էության, այն ինչի դեմ մենք պայքարում ենք փողոցում, Լևոնը նույնպես պայքարում է այդ ամենի դեմ, միջազգային այդ կառույցներին դա ձեռնտու է, դրա համար լռում են։